Լեոնիդ Ազգալդյան, ֆիզիկոս, խորհրդային տարիներին երանելի առաջին քարտուղարի որդի, ով գիտական գործունեությանը զուգահեռ միշտ հետաքրքրվում էր զենքով, վստահ էր, որ աշխարհում կարևորագույն հարցերը զենքով են լուծվում, և դա էր պատճառը, որ Ղարաբաղյան շարժման սկզբից կրկնում էր, որ պատերազմն անխուսափելի է, ռազմական գործողությունների հենց սկզբից 1990 թվականի փետրվարից նախաձեռնվեց անկախության բանակը։ Այն ազգը, որը կկորցնի Ղարաբաղը, կտապալվի լրի, թուրքը կկորցնի, ուրեմն իրեն, հայը, ուրեմն հայը, հիմա այստեղ շատ կարևոր հարց է լուծվում, սա միայն մի փոքր կտոր հողի հարց չէ։ Առաջին շրջանում զենք չկար, պետք էր ինքնաշեն լուծումներ գտնել։ Ֆիզիկոս հրամանատարը հաշվարկում է, որ ամենից ձեռնտուն ինքնաշեն հրթիռներն են, և այնպիսի հիմքերի վրա է դնում այդ հրթիռների պատրաստումը, որ կարելի է նույնիսկ սերիական արտադրություն սկսել։ Ցանկացած շարժող բանի վրա խփում եք, եթե պարզ չի երևում, որ դա եսիմ անզեն մարտա խփում եք, եթե երևում է, որ անզեն մարտա չի խփում, անզեններին իմաստ չունի խփել, ու առանձնապես ոչ էլ ընկե գետերներից, ու փախնում է, ու փախնում է, հասկանալի է, մուտքի ժամանակ ոչ մի տրաֆենի, ոչ մի թալանի, ոչ մի եսիմ չեմանում ինչի գործ մտցներով չանցնի, պարզ է, սա մաքուր ռազմական ապերատրա պետք է կատարում։ Բացառիկ հրամանատար, ում համար կարևորը ոչ թե զորքի քանակն էր, այլ որակը, զինվորներին ընտրում էր խիստ չափորոշիչներով, բոլորին մարզում էր, վստահ էր, որ կազմավորվում է մի շատ կարևոր օրգանիզմ, որի սերմերից մեկն իր ջոկատն էր լինելու, դա ստիրակում էր կրթում, մարզում ֆիզիկապես ու բարոյապես, սովորեցնում էր, որ հողը ոչ թե արյունով են պահում, այլ սիրելով։ Մեր ազգի ինտելիգենցիան հիմնականում ծածր ոգու ձեր մարդիկ են, չեն ով մարդ ընչելու ձերն ու վիճակը չէ գիտեմ, համար այդպիսի բաներ կարողաբար էի շատ կրտում։ Այս ընթացքում կատարվեց սելեկցիա, ընտրում, մնացին նրանք, ովքեր իրոք վեր են կացել իրենց հողը պաշտպանելու, իրոք հասկանում են, որ չի կարելի հանձնել ոչ մի կտոր հող, իրոք, որ սա Հայաստան է, ինչ ասեմ, կենտրոնական կամ ոչ կենտրոնական կամ միջազգային կամ ազգային գործիչները, սա Հայաստան է եւ վերջ։ Ամենաթանկը զինվորի կյանքն էր, կարգապահությունն ու պատրաստականությունն այնպիսի աստիճանի պետք է լինեին, որ կորուստները նվազագույն լինեին, ու դա էր պատճառը, որ երկու տարուց ավել անդադար մասնակցելով ռազմական ամենաթեժ գործողություններին, Ազգալդյանի ջոկատը 5 զոհեր տվել, 6-րդը ամենից հավատարիմ զինակիցն ու ընկերներ, Վլադիմիր Բալայանը։ Ինչ արել այս մարդը, դա ամեն մեկը չի կարող անել, զինվորին մակարդակ, նա զողվել է, նա գնացել է դեպի ասպածներ, որտեղ ընդեղ իրապահանջը կա, հավանաբար այդ է իմ աստը։ Ուրեմն պետք է երգիրը պահենք, որ նա չէ լինի նահատակ, նա զող է, ոչ նահատակ։ Ջոկատի 7-րդ զոհը ինքն էր, Լեոնիդը, թեև հաճախ կրկնում էր, որ իր մահվան լուրին չհավատան, ինքը Կոստանդնուպոլսի պարիսպների տակ է զոհվելու։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։